Փոփոխության հասնելու երկու տարբերակ կա։ Մեկը, երբ որ մարդը ինքն է այդ փոփոխությունը իրականացնում, մյուսը, որ ոչինչ չի անում, այդ փոփոխությունը իրականացնում են ուրիշները։ Երբ որ մարդը ինքն է այդ փոփոխությունը իրականացնում, այդ դեպքում մեծ է հավանականությունը, որ իր ուզածին ինքը գոնե կհասնի, որտեղ ինքը փորձում է այնպես փոփոխություն անել, որ այն խնդիրը ինքը ունի, այդ խնդիրը կարողանա լուծել։ Երբ որ մարդը ոչինչ չի անում, ուրիշներն են այդ փոփոխությունները անում։ Ուրիշները այդ փոփոխությունները անում են ելնելով իրենց իսկ շահերից, իրենց իսկ նպատակներից։ Ինչի եմ սրա մասին խոսում։ Մեր հասարակության մեջ, ում հետ խոսում ես, բոլորը անկախ քաղաքական հայացքներից խոսում են փոփոխություններից։ Իշխանության կողմից կլինեն, ընդդիմադիր որ ուժի կողմից կլինեն, բոլոր ուզում են փոփոխություններ։ Բայց երբ որ գալիս է պահը պատասխանատվություն ստանձնելու, այսինքն այն մարդիկ, ովքեր այս իշխանության կողմն են, պահանջեն իշխանություններից տված խոստումները կատարել, որովհետև այդ պահանջը չեղավ, որ այս իշխանությունը այսքան լկտիացավ ու այս աղետը բերեց մեր երկրի գլխին։ Այդ քայլին չեն գնում։ Ընդդիմության, ընդդիմադիր հայացքներով այս իշխանությունից դժգոհ քաղաքացիների մասին եմ ուզում խոսել։ Եթե ուզում եք փոփոխություններ, պետք է գնաք ընտրություններին, այ տեսեք տարբեր քաղաքական ուժերի ներկայացուցիչներ են ստեղ նստած։ Գնաք ընտրեք որևէ քաղաքական ուժին, ոչ թե նստեք տանը մի 4 տարի իշխանություններին ինչ ասես ասեք, բայց ընտրության օրը ասեք դե բոլորը մեկ են, բոլորը մեկ չեն։ Ամեն մի քաղաքական ուժ մյուսից տարբերվում է, այսինքն ընտրության մեծ հնարավորություն կա։ Եթե ուզում եք ամեն ինչ հանձնելով կեղծ խաղաղություն լինի, գնում եք ընտրում եք Նիկոլ Փաշինյանին։ Եթե ուզում եք այսօր Արարատի նկարը, ոնց որ դուք ասեցիք, նախագահականից են հանում, վաղը կգան ձեր տներից կպոկեն, կհանեն։ Վաղը, ոնց որ այսօր Վահագն Խաչատրյանը, ասեմ, երկրի նախագահն ա, որ չգիտի, ասեմ, իմացեք, գնում է եկեղեցում, բան, հայ-ադրբեջանական հարաբերություններից է խոսում։ Նման դեպք ես ուղղակի չեմ հիշում։ Գնալ եկեղեցում խոսել հայ-ադրբեջանական հարաբերություններից, սահմաններից ու մնացած բաներից։ Եթե ձեր համար դա նորմալ է, խնդրեմ, գնում եք, ընտրում եք այս իշխանությունը։ Եթե աննորմալ է, գնում ընտրում եք այն ընդդիմադիր, իրական ընդդիմադիր քաղաքական ուժերին, որի գործունեություն ձեր համար ավելի հարազատ է։ Ես չեմ ուզում նաև հակադրության մեջ դնել այդ ասֆալտը, լուսավորությունը, դպրոցը։ Կառուցում են, շատ լավ է որ կառուցում, բա պիտի կառուցեն։ Բայց այսքան վատ բան անելուց հետո մի լավ բան չանեն։ Ընդ որում այդ ասֆալտը ու դպրոցն ու պարտեզները որ կառուցում են, այնպես չէ որ տնտեսություն են զարգացրել, կառուցում են, վարկով են կառուցում, պարտքով էլ չէ, վարկով։ Այ ամեն մեկից վրա վարկ կա դրած։ Այդ վարկերը բերում են, կառուցում են։ Մենք չենք ասում չպիտի կառուցվի։ Մենք ասում ենք հակառակը։ Պետք է բոլոր դպրոցները համապատասխանեն 21-րդ դարի պահանջներին։ Պետք է բոլոր համայնքներում լինեն մանկապարտեզներ։ Ու այս իշխանության այդ քարոզչական մանիպուլյացիաներ, այ տեսեք, ընդդիմությունը պատերազմ ա բերում։ Այստեղ չկա մի կուսակցություն, գոնե ընդդիմադիր ազդեցիկ ես մի կուսակցություն, մի լիդերի չգիտեմ, որ տենչում ա պատերազմ լինի։ Բոլորը փորձառություն ունեցող, կյանքի ճանապարհ անցած մարդիկ են։ Բոլորն էլ ուզում են խաղաղություն և արժանապատիվ խաղաղություն։ Ոչ թե ինչ ուզեն, դու տաս, հետո գաս ասես, այ ընդդիմությունը պատերազմ ա բերում, ընդդիմությունը պատերազմ ա բերում, ընդդիմությունը էս ա անում, բայց փաստ չեն կարող, չէ՞, նշել։ Ես ուզում եմ ամփոփելով ևս մեկ անգամ ասել. 4 տարի բողոքելու փոխարեն գնում եք ընտրության, ընտրում եք այն քաղաքական ուժին, որը ձեզ ավելի հոգեհարազատ է։ Փոփոխության հասնելու միակ ճանապարհը էս ա, մնացած բոլորը դատարկ խոսակցություններ են։ Շնորհակալություն։